Հարգելի գործընկերներ, հարգելի պատվիրակներ, FIFA-ի և UEFA-ի հարգելի ներկայացուցիչներ, սիրելի լրագրողներ, առաջին հերթին ցանկանում եմ շնորհակալություն հայտնել վստահության համար։ Շատ կարևոր է գիտակցել, որ ես առաջադրվել եմ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի պաշտոնում գրեթե բոլոր պատվիրակների կողմից։ Դա ոգեշնչող է և միաժամանակ պարտավորեցնող։ Իմ կողմից ես ամեն ինչ անելու եմ, որ մեր համատեղ աշխատանքը ստացվի։ Համոզված եմ, մենք միասին հաջողության կհասնենք։ Վերջին երկու ամսվա ընթացքում իմ թիմի հետ նախանշել եմ հայաստանյան ֆուտբոլի զարգացման ուղիները, ուրվագծել այն զարգացման ծրագիրը, որով ցանկանում եմ միասին առաջնորդենք ֆուտբոլը Հայաստանում։ Այսօր ձեզ կներկայացնեմ այն հիմնական դրույթները, առաջնահերթությունները, որոնք կարևոր եմ համարում հայկական ֆուտբոլի համար։ Եվ այսպես կարևորագույն սկզբունքը, որով կարծում եմ պարտավոր ենք առաջնորդվել, հետևյալն է. ֆուտբոլը բոլորի համար է։ Ինչ է սա նշանակում? Նշանակում է, որ մենք ֆուտբոլին պետք է մոտենանք որպես սոցիալական նախագծի։ Հիշենք, թե առաջին հերթին ինչ է դրված մեր կազմակերպության անվան մեջ։ Այն կոչվում է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիա, ոչ թե Հայաստանի ազգային հավաքականի ֆուտբոլի ֆեդերացիա կամ Հայաստանի ակումբների ֆուտբոլի ֆեդերացիա։ Իսկ դա նշանակում է, որ ֆուտբոլն իր բոլոր մակարդակներում առաջին հերթին սիրողական պետք է վերջապես դուրս գա Երևանից և գնա դեպի մարզեր։ Եվ այդ դուրս գալը չպետք է կրի դեկլարատիվ բնույթ, դա պետք է լինի իրական, ամենօրյա աշխատանք, ենթակառուցվածքների բարելավման և պայմանների ստեղծման ուղղությամբ։ Եվ այս ամենը պետք է սկսվի ֆունդամենտից, այսինքն սիրողական և մասսայական ֆուտբոլից։ Մեր տեսլականն է, ֆուտբոլ խաղալու անվճար հնարավորություն ստեղծել Հայաստանի բոլոր վայրերում, բոլոր ցանկացողների համար։ Սա իհարկե անչափ բարդ և ֆինանսական լրջագույն ծախսերի հետ կապված խնդիր է։ Այնուամենայնիվ, մենք քայլ առ քայլ շարժվելու ենք դեպի այդ նպատակը։ Յուրաքանչյուր համայնք մեր երկրում գոնե մեկ խաղադաշտ պետք է ունենա, որը հասանելի կլինի բոլորին, այդ համայնքում երեխաներին, պատանիներին, մեծահասակներին։ Մարզերն ակտիվորեն պետք է ներգրավեն ֆուտբոլային գործընթացների մեջ։ Մեր առաջնահերթ խնդիրն է հնարավորություն տալ լայն թվով մարդկանց զբաղվել սիրողական ֆուտբոլով, դա դարձնել ժամանց և առողջ ապրելակերպի հիմք, իսկ արդեն հետագայում ճիշտ մեթոդաբանության կիրառման ֆուտբոլային դպրոցների թվի աճի պարագայում ֆուտբոլ խաղացողների քանակ անխուսափելիորեն կբերի որակի։ Մարզերում ֆուտբոլի զարգացման ծրագիրը լինելու է իմ ղեկավարած կառույցի առաջնահերթություններից։ Այս ամենը չի նշանակում, որ մենք անտեսելու ենք պրոֆեսիոնալ ֆուտբոլը, ազգային հավաքականների կամ ակումբների խնդիրները, հակառակը։ Մամուլում և սոցցանցերում վերջին շաբաթվա ընթացքում գրվել է այն մասին, թե ակումբներից ընդամենը երկուսի ղեկավարներն են գործադիր կոմիտեի թեկնածուներ, և դա ակումբների իրավունքների ոտնահարում է։ Սակայն նորից պետք է հիշեցնեմ, ֆուտբոլը բոլորի համար է։ Կարգախոսը. Մեր կարծիքով գործադիր կոմիտեն պիտի ներառի ինչպես ֆուտբոլային հանրության, այնպես էլ հայաստանյան հասարակության լայն շերտերը։ Ֆուտբոլային ակումբների կարևորագույն խնդիրները պետք է լինեն ֆուտբոլի ֆեդերացիայի ուշադրության կենտրոնում։ Այդ իսկ պատճառով մենք նախատեսում ենք ստեղծել կոմիտե, որում ներառված կլինեն բոլոր ակումբների նախագահները, ՀՖ նախագահը, երկու փոխնախագահները, գլխավոր քարտուղարը և ՀՖՖ ֆուտբոլի դեպարտամենտի ղեկավարը։ Նախնական փուլում կոմիտեն կհավաքվի ամիսը մեկ անգամ և կքննարկի ակումբային ֆուտբոլի ամենահրատապ հարցերը։ Խոստանում եմ, մենք փակելու ենք ՀՖՖ-ի և ֆուտբոլային ակումբների թշնամանքի էջը։ Մեր հերթին ամեն ինչ անելու ենք ակումբների աջակցելու համար։ Ակումբներից պահանջելու ենք միայն մեկ բան՝ հետևել արդար ֆուտբոլի կանոններին և չխախտել Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը։ Այդ դեպքում Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան իր բոլոր ինստիտուցիոնալ հնարավորություններով լինելու է հայաստանյան ակումբների կողքին։ Այժմ առադառնանք մեր ազգային հավաքականների թեմային, որը բավական ցավոտ է։ Իհարկե հասկանում եմ, որ շատ դժվար է լինելու
փոխել այն կարծրատիպը, որ ձևավորվել է տարիներ շարունակ եւ համաձայն որի Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի աշխատանքը գնահատվել է բացառապես մեր ազգային հավաքականի եւ ակումբների ցուցադրված արդյունքներով։ Իհարկե դրանք, հատկապես ազգային հավաքականի արդյունքները, չափազանց կարևոր են բոլորիս համար, բայց պետք է հասկանանք եւ ընդունենք, որ մեր ազգային հավաքականը ֆուտբոլային այսբերգի գագաթն է, իսկ հիմքը մասսայական մանկապատենական ֆուտբոլն է եւ գագաթի հաջողության հիմնական պայմանը ամուր հիմքն է։ Այս ոլորտում մեր մոտեցումները հստակ են լինելու։ Ես վերջին ամիսներին հանդիպել եմ ոլորտի բազմաթիվ փորձագետների հետ, թե Հայաստանում, թե Եվրոպայում, որտեղ ի դեպ գաղտնը լսվել եմ, քննարկումներ անցկացրել։ Իմ կարծիքով զարգացման ճանապարհը մեկն է, ոչ թե ամեն անգամ միլիոններ ծախսել գլխավոր թիմի համար մարզչական անձնակազմ բերելու նպատակով, ինչպիսի պահանջ, որ երբեմն ձևավորվում է Հայաստանում, այլ ստեղծել մի համակարգ, որը կօգնի աճել թե սեփական մարզիչներին, թե ֆուտբոլիստերին։ Այդ իսկ պատճառով մեր հիմնական նպատակն է լինելու մարզչական կրթության լուրջ փորձագետի հրավիրել և ստեղծել բարձրակարգ տեխնիկական տնօրինություն, որը ֆուտբոլիստների կրթության պրոֆեսիոնալ ֆուտբոլի համակարգի ձևավորման երկարաժամկետ ծրագիր կմշակի։ Ազգային հավաքականն էլ միշտ լինելու է ուշադրության կենտրոնում։ Ֆուտբոլիստների համար արվելու է առևելագույնը, որպեսզի նրանք կարողանան իրենց որակներ և ի ցույց դնեն միջազգային ասպարեզում։ Բայց ևս մեկ անգամ կրկնեմ, որ առաջնահերթությունը համակարգ ստեղծելն է։ Մի համակարգ, որը հնարավորություն կտա անընդհատ պատրաստել կարող ֆուտբոլիստների և մարզիչների, և ոչ թե հույսը դնել երբեմն փայլատակող եզակի աստղերի վրա։ Հենց այստեղ պետք է ընդգծեմ մարզերում ֆուտբոլի զարգացման կարևորությունը։ Մինչ օրս Հայաստանում պրոֆեսիոնալ ֆուտբոլը հիմնականում համալրվել է Երևանում աճեցրած կադրերով։ Մենք չենք կարողանում օգտագործել մեր ողջ ներուժը։ Հաստացի Հայաստանի բնակչության գրեթե կեսը զրկված է ֆուտբոլ խաղալու և ֆուտբոլում դերակատարում ունենալու հնարավորություններից, իսկ դա նշանակում է, որ մենք ահռելի ներուժ ենք կորցրել, որ իրավունքը չունենք։ Թող չնեղանան Երևանի բնակիչները, բայց մարզերում միշտ էլ առավել մեծ հետաքրքրություն կա սպորտի, մասնավորապես ֆուտբոլի նկատմամբ։ Ինձ պատմել են, թե ինչպես են անցնում մարզային դերբիները, օրինակ Կողբի և Բերդավանի միջև խաղերը։ Պատմել են, ինչպես են ֆուտբոլ խաղում նույն Բերդավանի կամ Արտիկի աղջիկների թիմերը։ Մեր կարևոր նպատակն է հնարավորություն ստեղծել, որպեսի մարզում մեծացած յուրաքանչյուր տաղանդավոր ֆուտբոլիստ կարողանա շարունակել ֆուտբոլային կրթությունը։ Ցանկանում եմ նաև ընդգծել, որ մենք լուրջ ուշադրություն ենք դարձնելու կանանց ֆուտբոլի զարգացմանը։ Այդ առումով բացերը շատ են, և մենք խնդրելու ենք ակումբներին նույնպես ջանքեր գործադրել կանանց և աղջիկների թիմեր ստեղծելու ուղղությամբ։ Նշեմ, որ Հայաստանում ֆուտբոլը պետք է լուրջ գիտական հիմքերի վրա դրվի։ Այդ առումով լուրջ խնդիր է սպորտային բժշկությունը։ Մենք առավելագույնս համագործակցելու ենք առողջապահության նախարարության հետ ծրագիր մշակելու և այն իրականացնելու ուղղությամբ։ Մարզերում ֆուտբոլի զարգացման ծրագրի սկիզբ են դառնալու նաև սոցիոլոգիական հետազոտությունները, որոնք կպարզեն տարբեր տարածաշրջաններում առկավիճակը և կարիքները, թույլ կտան ճիշտ միջամտություններ անել այս կամ այն մարզում։ Միջոցների սղության պայմաններում մենք իրավունք չունենք չհիմնավորված ոչ գիտելիքահենք որոշումներ կայացնել։ Ասելիքները և անելիքները շատ են։ Գալիք ամիսների ընթացքում մենք շատ հնարավորություններ կունենանք խոսելու մեր ծրագրերի մասին։ Վստահեցնում եմ, որ աշխատելու ենք թափանցիկ, աշխատանքների մեջ ներգրավելու են բոլոր շահագրգիռ անձանց և կազմակերպությունները, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան բաց է լինելու բոլոր առաջարկների համար։ Հաջողություն մեր ֆուտբոլին։